1604 նոր դեպք մեկ օրում, սա կորոնավիրուսի հաստատված դեպքերի նոր հակառակորդն է։ Վերջին 5 օրերին ամեն օր հակառակորդներ են գրանցվում։ Մասնագետները կանխատեսել էին, որ վարակի աճի այս տեմպը կարող է հանգեցնել վարակակիրների թվի կրկնապատկման։ Սակայն օրեցօր ավելացող ռեկորդների վիճակագրությունն ըստ մասնագետների երկու շաբաթ անց կհանգեցնի եռապատկման, գուցե նաև քառապատկման։ Պարզ համաճարակաբանական օրինաչափություն է։ Հայաստանում վարակվածների ընդհանուր թիվը հասավ 64694-ի։ Մեկ օրում առողջացել է 179 պացիենտ։ Ընդհանուր առողջացածների թիվը 48104 է։ Կորոնավիրուսից մահացել է 16 քաղաքացի, մահվան ընդհանուր դեպքերը հասել են 1397-ի։ Ռեկորդային պատկերը նույնն է նաև աշխարհում։ Կորոնավիրուսի հաստատված դեպքերն ամբողջ աշխարհում դարձավ 40 միլիոն։ Համաճարակի սկզբից գրանցվել է կորոնավիրուսի վարակման 40 միլիոն 34 հազար դեպք, մահացել է 1 միլիոն 115 հազար մարդ, առողջացել է 29 միլիոնը։ Վարակակիրների թվով աշխարհում առաջատարն Ամերիկան է, որտեղ հաստատվել է կորոնավիրուսի 8 միլիոն 343 հազար դեպք, 7 միլիոն 494 հազարով երկրորդ տեղում է Հնդկաստանը, հաջորդում են Բրազիլիան, Ռուսաստանը և Իսպանիան։ Ռուսաստանում մեկ օրում գրանցվել է կորոնավիրուսի 15000 դեպք, Մեքսիկայում 5000։ Վիրուսի տարածումը կանխելու համար պետք է հետևել հակահամաճարակային կանոններին, կրել դիմակ, հաճախ լվանալ ձեռքերն ու ախտահանել մակերեսները։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։